Մեծ մենքի մոտ փոքրամարմին Աննան է աշխատում, կտավի միտքը Փելեշյանի ֆիլմից է։ Դիմանկարները փողոցում ամեն օր հանդիպող մարդկանցն են, մենք ենք։ Անընդհատ գտնում եմ, դեռ գտած չի կոմպոզիցիաս։ Միչև Աննան մենքն է համալրում, նախագահ Սարգսյանին հենց այդ արվեստանոց են ուղեկցում։ 10 անգամ ավելի մեծ չափի։ Սերժ Սարգսյանը Թերլեմեզյանի ապագա քանդակագործներին էլ է այցելում։ Անգամ նախագահի ներկայությունը չի կարող կանգնեցնել ստեղծագործական գործընթացը։ Վիրաբերիր գյուղացուն է կերպավորում։ Ամեն ինչի ու շատերի արձան ունենք, գյուղացուն չկա։ Դժգոհ քանդակագործը դժգոհած գյուղացու հետ է չարչարվում։ Մշակած բերքը վաճառելու ժամանակ, որը չի վաճառվում եւ ինքը ճղայնացած է։ Քանի սաները ստեղծագործում են, դասախոսներն իրենց աշխատանքների մասին են պատմում հյուրերին։ Այն, ինչ սովորել են ու սովորեցնում են, ցուցասրահի պատերին է։ Փանոս Թերլեմեզյանի 150-ամյակին է նվիրված ցուցադրությունը։ Թերլեմեզյանը իրաց մեջ այնքանով է, որքանով իրենք արդեն որ գալիս են, արդեն գիտեն ուր են գալիս։ Փանոս Թերլեմեզյանը հայկական գեղարվեստական ռեալիզմի հիմնադիրներից էր։ Նրան ճանաչում են որպես դիմանկարների ու բնապատկերների վարպետի, ու քչերը գիտեն Թերլեմեզյան զինվորի մասին։ Մի մարդ, որ մասնակցել է Վանի պաշտպանությանը, նկարիչ, վրձինը դրել է, հրացանը վերցրել, գնացել է, որտեղ նա ապրել է իր ժողովրդի ճակատագրով։ Գեղարվեստի այբուբենը ապագա արվեստագետներն այստեղ են սովորում։ 94 տարվա պատմության ընթացքում ուսունարանը ինչ ասես չի տեսել։ Տնորեն Աննա Մնացականյանը հիշում է 2007-ի տեղափոխությունն ու նախագահից օգնությունը։ Չունեին ֆիզկուլտուրայի դահլիճ, այլ չասած գույքի մասին։ Հիմա սաներն ու դասախոսները ստեղծագործում են արվեստագետին վայել պայմաններում։ Մեր դասախոսներից մեկը նստեց, ասեց. իսկապես մեզ վայել գույք է, այսինքն մշակույթի դաշտը միշտ պիտի լինի ուշադրության կենտրոնում, իսկ այստեղ մենք կերտում ենք այդ մշակույթի դաշտը։ Հասարակությանը գույն տվող կենտրոնում Թերլեմեզյանական շնորհանդեսներ են։ Նախ նկարչի ծննդյան օրը երկու նամականիշ է մտնում շրջանառության մեջ։ Ինքնադիմանկարն է ու Սիփան Սարը կտուց կղզուց։ Սիփան Սարը նաև հուշադրամի վրա է երևում։ 28 գրամանոց բարձր հարգի արծաթ է, այս հուշադրամների տպականակը 500 է, անվանական արժեքը 100 դրամ։ Հուշադրամի վրա օգտագործվել է գունավոր ներկերի կիրառման տեխնոլոգիան, և դրանով հուշադրամը շատ ավելի ցանկալի է դարձել այո մարդկանց համար։ Եվ վերջում Թերլեմեզյանական օրը ավարտվում է պատկերագիրք-ալբոմի ներկայացմամբ։ Հենց այդպես էլ կոչվում է Թերլեմեզյանցիներ։ Գրքում ընդգրկված են քոլջում դասավանդած և դասավանդող արվեստագետների կենսագրական տվյալներն ու աշխատանքները։ Անի Հակոբյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։